Խնդիրը նրանումն է, որ ուզում են տան մի քանի բրենդի։ Հիմա ժողովուրդը այսքան մարդ մնում է առանց գործ, հա, տեղավորում են, վարկերի տակ են, աշխատող կա, մեկը կարող է գնա մի ուրիշ տեղ գործ արի, բայց մարդիկ փողեր են դրել։ Հիմա հարցը նրանում է, որ գոնե բան անեն, սարքեն բուտիկներ, սիրուն, ակուրատնի մի ամիս ժողովուրդը նստեն տունը, բայց տեղավորեն այս նույն ժողովրդին նույն տեղում, թող գինն էլ մի քիչ ավել լինի, վարձն էլ մի քիչ ավել, ցիվիլ, բայց այսքան ժամանակ, տարիներ շարունակ, 30 տարի մարդիկ կանգնել են ինչ վիճակում, էլ վերևից ջուր ա կաթացել, էլ ապրանք ա փչացել, ինչ պայմաններում աշխատել են, ցրտին, տաքին, առանց կոնդիցիոներ։ Հիմա գոնե սարքեն, ժողովրդին տեղավորեն, էս ա, մեզ ժամանակ տա պետք, որ իրենց ասած վերանորոգումից հետո ձեզ այստեղ էլ մի քանի բրենդի, մեզ չեն տալու, մի քանի հոգու են տալու։